Ռուսական ռուբլու անկումը պայմանավորված է միջազգային շուկաներում գների տատանումներով, համոզված է տնտեսագետ Թաթուլ Մանասերյանը։ Անկումը նա առաջին հերթին պայմանավորում է հանքահումքային ապրանքների, նավթի, գազի գներով, սակայն միայն տնտեսական գործոններով չի սահմանափակվում։ Նաև կան գլոբալ այլ զարգացումներ, դա Ռուսաստանի առևտրատնտեսական գործընկեր երկրների, Միացյալ Նահանգների, Եվրամիության անդամ երկրների դիրքերի կայունացումն է։ Գաղտնիք չէ, որ Ռուսաստանի եւ Հայաստանի միջև դրամաշրջանառությունները մեծ են։ Կենտրոնական բանկի տվյալներով փետրվարի 24-ից 28-ը արտարժույթիններ բանկային շուկայում բանկերի կողմից գնվել է 677.709.846 ռուբլի, 11.44 դրամ 1 ռուբլով դիմաց, եւ վաճառվել 120.637.781 ռուբլի, 11.60 դրամ 1 ռուբլով դիմաց միջին փոխարժեքով։ Արդյոք նման վիճակագրության պայմաններում ռուբլու արժեզրկումը չի ազդի Հայաստանի տնտեսության վրա։ Դեռ մեկ շաբաթ առաջ Կենտրոնական բանկի խորհրդի անդամ Արթուր Ստեփանյանը հայտարարել էր, որ ռուսական ռուբլու հետ կապված զարգացումներն ու ռիսկերը վերահսկելի են։ Նա հավաստիացրեց, որ հունվար-փետրվար ամիսների դրությամբ որևէ բացասական ազդեցություն Հայաստանի տնտեսության վրա չի նկատվել։ Մինչդեռ փաստն այն է, որ ռուբլու արժեզրկման տեմպերն այսօր ավելացել են։ Հայաստանի վրա անմիջական մեծ ազդեցություններ չեն ակնկալվում, բայց այնուամենայնիվ կլինի, որտեղ Ռուսաստանի Դաշնությունը Հայաստանի հիմնական առևտրատնտեսական գործընկերներից է։ Տնտեսագետը դժվարանում է ասել, թե ռուբլու տատանումներից հետո Ռուսաստանից Հայաստան ուղարկվող տրանսֆերները կավելանան, թե ոչ։ Այս պահի դրությամբ այն համարում է անկանխատեսելի։ Իսկ օրվա տվյալներով ԱՄՆ 1 դոլարի փոխարժեքը աճել է 61 կոպեկով, հասնելով մինչև 36.50 ռուբլու, եվրոյի փոխարժեքն աճել է 92 կոպեկով, հասնելով մինչև 50.30 ռուբլու։ 9.2%-ով փլուզվել է նաև Մոսկվայի միջազգային արժութային բորսայի ինդեքսը։ Գազպրոմի բաժնետոմսերի գները ընկել են 11.4%-ով, իսկ ՎՏԲ բանկինը 12.5%-ով։